Մինչ այստեղ գալիս գիտեի ինչ ուզում եմ գնալու, սակայն սովորեցի այս բանը, ստեղ սովորեցի բլոգավորում, ծանոթացա շատ մարդկանց հետ, դպրոցի մասնաճյուղում, աշտարակում, հետո հետաքրքրվեցի ընկերներիցս, մայրիկներիցս, հետաքրքրվեցի կայքով, հետո ասացի, որ գամ ճամբարը ծանոթանամ, սպասելիքներս շատ լավ էին, բայց եկա ավելի լավ սիրական եղավ, հետո շատ ճապատն էլ շատ լավ էր, երեխաները շատ լավն էր, հետո ինձ դուր է գալիս այս կրթահամարին, որ ամեն ինչ ազատ է, և երեխան սովորում է ինքն իրեն, այսինքն ինքնուսուցում է, այդքան է։ Արվեստանոցները համանացին, ահա, շատ լավ։ Սպասելիքներս արդարացված, այո, տպավորություններս շատ լավ է, գոհ եմ, արվեստանոցներում առաջին անգամ եմ լինում, երբեք սայնց առաջ չեմ եղել, այս կան այդ է։ Ես գտա, որ ճիշտ որոշում այս դպրոց գալը, ու ավելի ճիշտ ժամանակս ճիշտ կօգտագործեմ այս երեք տարվա մեջ այս դպրոցում, դրանով եկա այս դպրոց։ Տպավորությունները։ Տպավորությունները շատ լավ են, գոհ եմ ամեն ինչից ու ամեն ինչը հետաքրքիր այն համար անցնի։ Հետաքրքիր բաներ էի լսում, մի խոսքով տենց բաց բաներ էին ասում, բայց շատ ավելի լավ էի լսում, դրա համար որոշեցի գամ այստեղ այս ճամբարին մասնակցեմ, ու տպավորությունները շատ լավն են, սպասելիքները բոլորը արդարացել են, ու երևի գեղագիտ ծովերը շարունակեմ։ Կարմեմ, եկա Մխիթար Սեբաստացի, քանի որ շատ էին գովում այս դպրոցը, արդարացնում իրան, ու իմ սպասելիքները ծավեր ու համարայից։ Նախ էլ ասել կարենի պասվորում ասվորը նախորասցում է, մենք ուղումը գտնում ենք Գեղարվեստի դպրոցում գծագրի արվեստանոցում, ու նախ ես հիացել եմ